Խավար, որում կա լույս եւ լույս այնտեղ, որտեղ սպառվել են սպասումները։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին, ձեզ հետ կիսաբաց լուսամուտներն է։ Բաց մնացած վերքերի ու դրանց հետևանքների մասին այսօր կիսաբաց լուսամուտներից ներս իմ առաջին հյուրն է Ջուլիետա Նակաշյանը, դիմավորենք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար և այսպես 2003 թվական դուք ձեր ընտանիքից, որտեղ ծնվել եք, մեծացել եք, որոշում եք ձեր ընտանիքը կազմել և ամուսնանալ։ Անուշավան էր ընտրյալի անունը։ Այո։ Ինչպես ստացվեց ընտրյալ։ Ես աշխատում էի խանութում, այն թաղամասում, որտեղ որ իրանք էին բնակվում, ինքը ապրում էր իր քրոջ հետ։ Այդպես ինքը որպես հաճախորդ խանութ գնացել է կելա, ծանոթացել ենք ու այդպես մոտավորապես մի 6 ամիս ընկերություն ենք արել ու ամուսնացել ենք, չնայած ամուսնացել ենք ծնողների կամքին հակառակ։ Շատ հետաքրքիր է, որ դուք դա կոչում եք ամուսնություն այն դեպքում, երբ որ բոլորս դրան ասում ենք փախցրել են ու փախել եք դուք։ Հա, ճիշտ եք։ Դե, որ ծնողներս դեմ էին մեր ամուսնությանը։ Ինչու էին դեմ։ Դե, պապաս առաջի հայացքից չէր հավանել իրան, որովհետև ինքը սեր ուներ խմիչքի հետ, չէր աշխատում, չուներ մշտական բնակավայր, դրա համար պապան դեմ էր, բայց ոչ մի անգամ չի ասել, որ այս մի բանը մի արա, այն մի բանը մի արա պապաս։ Իսկ դուք ինքները չէիք հասկացել, որ ալկոհոլի հետ Չէ, ես ինքս նկատել եմ նման բան։ Աչք էիք փակել, կարևոր չէր ձեզ համար։ Աչք փակել այն առումով, որ ընկերության ժամանակ բավականին փոխվել էր ինքը։ Ահա։ Քիչ էր խմում, չեմ կարող ասել, որ շատ էր խմում, բայց քիչ էր խմում։ Իր քուրն էլ ասաց, որ բավականին փոխվել է այդ ընկերության ժամանակ։ Ու այդպես որ մենք փախան գնացին Կալավերտի, որտեղ որ իմ հայրական տունն էր, բայց այդ ժամանակ այնտեղ մարդ չէր ապրում։ Մենք ծնողներիս ու քույրերիս հետ ապրում ենք Երևանում վարձով։ Գնացինք ու 3 օր ընդեղ մնացինք ու էլի եկանք ու ապրում ենք առանձին։ Ես իմ ծնողների տանը, ինքը իր քրոջ տանը, բայց հանդիպում ենք միմյանց հետ։ Ես նորից աշխատում էի, հետո հարցը առաջացավ, արդեն երեխայի հարցը առաջացավ, բնականաբար նորից ծնողներս չգիտեին։ Արդեն որ ես առողջական խնդիրներ ունեցա, հա, իդեպ այդ ժամանակ աշխատում էի իր քրոջ հետ կարի ֆաբրիկայում, դե նշաններից ինքն էլ էր հասկացել, որ ինչ-որ հղիության հարց կա, հետո ջերմություն ունեի, պապաս ինքը ինձ տարավ բժշկի, պարզվեց, որ ջերմությունը հղիության նշաններից մեկն է։ Այդպես անցավ մի քանի ամիս, այդպես արդեն չգիտեմ ոնց է կոչվում, ծնողներս ու իր ծնողները, քուրը, եղբայրը, այդպես հավաքվեցին մի թեթև խնջույքի նման բան կազմակերպեցին որպես ծանոթություն։ Դրանից հետո իր քուրը խոստացավ, որ մենք ավելի շուտ իր հովանավորության տակ վերցրեց մեր ընտանիքի ծախսերը, այսինքն տան վարձ, երեխայի հագուստ, սնունդ, ընդ որում մեր սնունդ, ու շաբաթը մեկ ինքը գալիս էր մեզ այցելում էր իր քուրը։ Ներություն, ինչու է հորաքույրը երեխաների, հա, ձեր տալը վերցնում այդ հովանավորությունը, ինչպես դուք եք ասում։ Դե իրանք որոշակի ֆինանսական։ Անուշավանը աշխատում էր։ Աշխատում էր, բայց մենք կարելի ասել կոպիտ ասած չենք տեսնում իր աշխատավարձը, որովհետև այն օգտագործում էր խմիչքի համար ընդամենը, ընկերական շրջապատում ու իր խմիչքի համար։ Այսինքն Անուշավանը ապրում էր իր կարիքները հոգալու համար, քույրն էլ աշխատում էր, որպեսզի կարողանար հոգալ ձեր ընտանիքի կարիքները։ Հա, այդպես է դուրս գալիս։ Բավականին երկար ժամանակ իր քուրը, այսպես ասած, մեզ պահեց։ Երկար ժամանակ, հետո արդեն որ իր քրոջ ամուսնու հետ խնդիրներ առաջացան, վայրեր ընկել, ոտքերը ջարդվել էր, չէր կարող աշխատել։ Ինքը ասաց, որ էլ այդ ձևով չի կարա մեզ օգնի, բայց որոշակի էլի կօգնի։ Այդ դրանից հետո պարտքեր կուտակվեցին մեր վրա։ Ինքը կռվով, ծեծով տարավ վաճառեց գորգը, երեխաների համար նախատեսված, որ իմ կիսուրն էր ինձ տվել։ Բայց այդ գումարը մենք չտեսանք, որովհետև կրկին խմեց։ Հա, չհասավ մեզ, ոչ էլ պարտքը պակասեց։
Հետո նորից կռվով իմ կամքին հակառակ տարավ լոմբարդում դրեց իմ բոլոր ոսկեղենը, որոնք տվել էին իր հարազատները։ Իրա եղբայրներ Հունաստանից ուղարկել, մյուս եղբայրներ տվել, մի խոսքով գիսուրս տալս, բավականին ոսկեղեն ունեինք։ Ունեի նաև այս մատանին, որ ինձ հայրական տատիկս է տվել, ոսկի մատանի է։ Սա իմ համար շատ թանկ մատանի է, որովհետև կրում եմ իմ տատիկի անվան համար։ Սա ես կյանքում չէի տա ոչ մեկին։ Բայց կռվով ուզում էր վերցնի ու տանի վաճառի։ Ես որ վախից տվեցի մամայիս, որպեսի չվաճառի։ Ինքը ֆրած ասեց փաստորեն, այդ քեզ համար ավելի թանկ է, քան քո երեխերքը։ Բայց ինքը այդ ժամանակ աշխատում էր, եթե չաշխատեր, էլի կարող էր։ Այսինքն երեխաներին որպես հանգամանք էր օգտագործում։ Ի դեպ, քանիսն էին արդեն ձեր ընտանիքում լույս աշխարհը։ Չէ, հələ որ մեկը։ Մեկն էր ընդամենը լույս աշխարհը եկել։ Այսինքն շատ քիչ ժամանակ անցավ, երբ ձեր այսպես կոչված ամուսնությունից հետո սկսվեցին խնդիրները, չնայած դրանք առկա են եղել նույնիսկ մինչև ամուսնությունը, բայց երբ արդեն ամեն զարգացավ, չգիտեմ, Երման կետը գագաթնակետին հասավ, երեխաները դարձան 4-ը, մեկի փոխարեն։ Այ ինձ հետաքրքիր է կինը, որը հասկանում է, որ իր երեխաները այսօր հնարավորություն չունեն մեծանալու, ապրելու, ունենալու այն ամենը, ինչ պիտի երեխան ունենա, առաջին հերթին հայրական սերը, խնամքը, հա, այն ամենը, ինչ որ պիտի լինի։ Դուք որպես թափ կին ո՞նց էիք գնում այդ քայլին, որ ծնվեց երկրորդը, երրորդն ու չորրորդը։ Ինչև էդ մի քիչ բարելավեց մեր վիճակը երկրորդի հղիության ժամանակ, ինքը ինձ ստիպեց, որպեսզի ես գնամ Ալավերդի ու հրաժարվեմ երեխայից, բայց չվճարելով այդ գումարը։ Այսինքն աբորտ էր ուզում անեիք, արհեստական վիժում։ Ես եկա Ալավերդի, ծնողներիս ասացի, ճիշտ ասած, պապաս դեմ էր։ Ես ինքս դեմ եի ուղակի, որ չէինք կարող պահել։ Բայց քանի որ նույնիսկ չէր տվել այդ գումարը, դուք գիտեք, որ դա էլ նույնպես վճարովի է, ես, այսպես ասած, ստեցի իրան։ Ստեցի այն առումով, որ ես հեռացրել եմ այդ երեխային։ Մենք որոշ ժամանակ 3 ամիս մնացինք մամայիս պապայիս տանը, ինքը Երևանում։ Հենց այդ ժամանակ էր սկսվել երեխայի խնդիրները, որոնք հետո բժիշկները ասում էին, որ այդ կապը։ Չէ, ինքը ոչ մի բժշկական խնդիրներ չունի։ Եվ երբ սկսվեցին այն բժշկական խնդիրները, որոնք իրականում հոր հետ էր կապված երեխայի մոտ։ Հա, մեծինը սկսվել է 2 տարեկանից։ Այսինքն երկրորդ երեխայից ծնվելուց հետո, երկրորդ երեխա։ Ինչ խնդիր էր, բժիշկը ինչ ախտորոշում է տվել։ Իր մոտ սկսվեց որոշակի ցանավորում մարմնի վրա մեծ տղայից։ Հետո ինքը կարող է թափով պարկեր բարձին ու ուշագնաց լիներ, ոչ թե անմիջապես գիտակցությունը կորցնում էր, այլ շունչը կտրվում էր, աչքերը ոլորվում էին ու ինքը անմիջապես կծկվում էր։ Ես մինչև իրան չէի ապտակում, ինքը ուշքի չէր գալի, կամ ուժեղ գոռում է, կամ ճմկթում է, որ ցավից ինքը ուշքի գար։ Մենք Երևան բերեցինք Արաբկիր բժշկական կենտրոն, նյարդաբանի մոտ ինքը ասեց, որ ոչ մի խնդիր չկա, բայց մեր մոտ մանկաբույժը ախտորոշել էր սկսվող էպիլեպսիա երեխայի մոտ։ Մենք վախից բերեցինք, բայց ասացին, որ փառք Աստծո, նմանատիպ բան չկա, ուղղակի պետքա որոշենք, թե ինչից է ստրեսը երեխի։ Որոշեցին արդյունքը։ Որոշեցին, որ հայրը ձեռքը բարձրացրել վրեց երեխայի ներկայությամբ, գոռացել է երեխայի վրա եւ ին վրա մեծ ստրեսը դրանից է տարել երեխան, որովհետեւ վախեցել է։ Դրանից հետո բուժումները երկար ժամանակ անցավ, հետո ինձ խորհուրդ տվեց հոգեբանը մանկական, որ ինքը պետքա իր հոր հետ շփվի։ Դրա համար մենք երկրորդ անգամ այդ առաջի բաժանումից հետո միացանք իրար։ Երեխան էր պատճառը, երեխայի հոգեվիճակը։ Երեխան էր պատճառը, որ մենք միացանք, իհարկե։ Խոստացա, որ դրանից հետո լավ կլինի։ Երբ մի որոշակի ժամանակ անցավ, արդեն առաջ եկավ այս զույգերի սպահը։ Երկրորդ երեխան ոչ մի առողջական խնդիր չի ունեցել երբեք։ Առաջ եկավ զույգերի պահը, որ ես նորից զույգերով հղի ունեի առողջական խնդիրներ, ինձ ասացին, որ
ճնշումս շատ ցածր է, չեմ կարող ոչ մի բան անել, ընդամենը պետք է ունենամ այդ երեխան, չնայած դա իմ համար մեծ երջանկություն էր, քանի որ երազել եմ զույգ երեխա ունենալ։ Պաստոր, ձեր բաժանումների պատճառը մի բանն է եւ նույն բանն է ձեր միավորման պատճառն է։ Հանդիպում էիք, հեռանում էիք արդեն իրարից դուք հղի էիք եւ հետո միանում էիք, որովհետեւ արդեն փաստ մնացել էր փաստ, որ հղի էիք, երեխա պիտի ունենայիք։ Ընդամենը պարտականությունն էր իրան վախեցնում, որ մեզանից հեռու էր մնում։ Այդ ծախսը, այդ ամեն ինքը չի դիմել բժշկի, որ գիտակցաբար մոտենա այդ հարցին եւ ինքը բուժման միջոցով հրաժարվի խմիչից։ Չէ։ Ես ինքս եմ առաջարկել, նույնիսկ գիտեք ինչ եմ արել։ Թաքուն գաղտնի իր ճաշի մեջ դեղ եմ գցել։ Բժիշկների հետ խորհրդակցելուց հետո, որ դա արդյոք առողջական խնդիրներ չի առաջացնի իր մոտ։ Չոքնեց։ Չոքնեց։ Չէ։ Լավ, ինչի աղջիկ ջան, այդքան շատ երեխեք ունեցաք, որ տեսնում եք ամուսինը այդ վիճակի մարդ է։ Դե մեր միացման ժամանակ այդ որոշակի մի քանի ժամանակ ինքը նորմալ էր։ Մեղքը չեն այդ երեխեքը։ Դե եթե առաջացել է նման հարց, հաստատ չի հրաժարվի իմ երեխերքից։ Առողջական խնդիրների պատճառով էլ ուրիշ ոչինչ չի կարող անել։ Հիմա հայրը հրաժարվել է երեխաներից։ Գիտեք ինչ, հայրը չի հրաժարվում իր երեխաներից։ Միևնույն ժամանակ ինչ է անում, որ մենք հասկանանք իր հայրությունը, չգիտեմ, որ Անուշավանը ի վերջո գիտակցում է, որ ինքը տղամարդ է այս կյանքում եւ ունի 4 երեխա սեփական ուսերի վրա տանելու պարտականությունը, որը քմահաճույք չէ, ի վերջո ամեն երեխա կարող է, ամեն տղամարդ կարող է նախնական փուլն անցնել։ Երեխա ունենալը այդքան բարդ չէ, ինձ թվում է։ Պահելն է բարդ։ Երեխա ունենալը դժվար չի, ընդամենը ճիշտ ասացիք, պահելն է դժվար, որը քանի որ նա ունեցել է հիվանդ երեխա առաջինը։ Դա առաջի բարդությունն է, երկրորդը աղջիկը, որ խոսում է, ինձ թվում է, թե նա գալիս է քարե դարից։ Ընդհանրապես նա չունի իր իրավունքների մասին տեղեկացվածություն, նա ոչ մի գաղափար չունի, որ կարող էր որպես միայնակ մայր հանգիստ ապրել իր կյանքով մեկ երեխայի հետ, երբ որ տեսել էր, որ իր դիմացինը, որը իր ամուսինն է կոչվում, ոչ մի ամուսնական պարտականություններ չի կատարում, այդտեղ չէր կարող դնել ոչ մի զգացմունքային կյանք։ Դուք վաղուց պետք է հենց առաջի պահից հրաժարվեք ու ապրեք ձեր կյանքով։ Ներություն, հավելեմ, հա, փորձագետին, արդյոք դուք էլ եք վախեցել, չգիտեմ, խուճապի մեջ եղել, որ կրեք բաժանված կնոջ կնիքը ձեր կյանքիտակը։ Չէ, նման բանից չեմ վախեցել երբեք, որովհետև ես ինքս ինձ համարում եմ ուժեղ կին այդ արցում։ Վախեցել եմ, գիտեք, ինչից։ Ես Ալավերդում ապրել եմ, արդեն 4 բնակարան եմ փոխել, վարձով էինք մնում։ Ինչի համար, որ ինքը գալիս էր, պատճառաբանում էր, որ գալիս է երեխաներին տեսնելու։ Իրավաբանն ասաց, որ ես իրավունք չունեմ արգելեմ, որ ինքը իր երեխերքին տեսնի։ Գալիս էր, մի քանի ժամ տեսնում էր իր երեխերքին, բերում էր որոշակի ուտելիք։ Հետո արդեն իրիկվա ժամերը, որ գալիս է երեխաները, ժամը 9-ին 10-ին քնում են։ Ասում էի, արդեն դու պետքա գնաս, երեխեքը քնում են։ Քո անելիքն էստեղ չկա։ Ու գիտեք, ինքը ընդհանրապես 15 րոպե է իր երեխեքի հետ շփվել։ Երեխան, երբ որ իրան ասում էր, պապա մի խմի, ֆռում էր, ասում էր, դե դու էլ հաց մի կեր։ Նման արտահայտություն։ Ու արդեն խմածության աստիճանի վրա, որ այդ իրա բերած ամբողջությամբ գցելա գետնին ջարդել, գցելա թափել, տարել բալկոնից գցել ներքև։ Դուք մեզ բացատրեք, ինչ էիք հանդուրժում ձեր ամուսնու գոյությունը։ Ասում եմ, ինչ էի հանդուրժում, չէի հանդուրժում։ Իր այկա ժամանակ ինքը միշտ վիճելա, միշտ կռվելա, արդեն այն աստիճանի մոմենտ, որ մենք ոստիկանություն էինք դիմում։ Ոստիկանությունը գալիս էր, շենքից անում իրան տանում էր մի քանի մետր թողում, ինքը իրիկունը գինովցած նորից գալիս էր, քանի անգամ դուր ջարդել, ծեծի ենթարկել, միլիցիայությունը ոչ մի բան չէր անում։ Իսկ ես վախենում էի հենց այդ ամեն ինչից։ Հիմա որպեսզի ձեզ համար ամեն ինչ պարզ լինի, կպատասխանեք, խնդրում եմ ինձ, Ջուլետա, մի հարցին։ Ո՞ր է այսօր ձեր տղամարդը, ո՞ր է Անուշավանը։ Որքան էլ որ տարօրինակ է, բայց մեր տանը։ Ինչու՞։ Որովհետև ասեմ, գիշերվա կեսին, ժամը 10-ից կես, ինքը եկավ դուռը թակեց, բարձր ջերմությամբ, 40 աստիճան ջերմությամբ ու չէր կարում քայլեր։ Ընդամենը դրա համար ես թողել եմ իրան տուն, զուտ մարդկայնորեն։ Եկավ, գնաց բժշկի, ինքը ուներ առողջական խնդիրներ, իրան որոշակի բուժումներ նշանակեցին, որ ստիպված ես էի սրսկում իրան։
Հիմա ինքը արդեն լավ է, բայց չի ուզում գնա։ Այսինքն հիմա այդ հորը ընդունել են եւս նույն տանիքի տակ, ընդհանրապես այն պատճառով, որ պետքա սրսկել, այս մարդն էլ սրսկել գիտի։ Ես Ջուլիետայի մոտ բացարձակապես վիկտիմ վարքագից եմ տեսնում, այսինքն զոհի վարքագից, որը շատ բնորոշ է բոլոր պարագաներին, որոնց մեջ հայտնվել է ինքը։ Երեխաներ, այսպես հերթականությամբ ունենալ պարբերաբար ներել, նորից այդ կրվի մեջ ընկնել, նորից նույն բաները, այս դասական, եթե դուք տեսնում եք Ջուլիայի մոտ զոհի վարկագից, ապա ինչպես կբնորոշեք ամուսնուն։ Բռնարար, միանշանակ այստեղ բռնարար է ամուսինը, ինչի է մարդը բռնարար դառնում։ Իր չկայացած եւ թույլ լինելու հանգամանքից, որովհետեւ իրենից ավելի թույլին է գտնում եւ փորձում ճնշել։ Այս դեպքում արդեն դառնում է բռնություն, այսինքն այդ իրավիճակը դառնում է բռնություն։ Հիմա եթե իրականում այդ բռնարարի մոտ պիտի սիմպտոմային լինի ամեն ինչ ու ազդեցիկ, այսօր նրանից հրաժարվել են կարծես թե բոլորը, այո, որևէ մեկը չի ուզում ընդհանուր ոչ մեկ ու սա արդյոք չի նպաստելու շատ ավելի գազազած անձնավորության տեսնելու եւ գուցե շատ ավելի ծայրահեղ քայլերի դիմող անձնավորության տեսնելու։ Ռուզաննայի ասացին, միչև ասել ես լրացնեմ, բացի նրանից, որ բռնարար է ամուսինը, առաջին հերթին նա հիվանդ է, որովհետև կախվածությունը ալկոհոլից դա առաջին հերթին հիվանդություն է։ Եվ այս դեպքում լուրջ բուժում է հարկավոր, եւ այդ կախվածությունը, այդ հիվանդությունը արդեն տալիս է իր հետևանքները, դառնում է բռնարար, ագրեսիվ, դաուղվում է իր ընտանիքին առաջին հերթին եւ հետո իհարկե Աստված ճանի դուրս տարածվի, բայց առաջին հերթին դաղված են տանիքին, ուզում եմ ասեմ, դա առաջին հերթին հիվանդություն է, նոր որից հետո դառնում է բռնարար։ Որոնք են այն պատճառները, որոնք այսօր Ջուլիային չեն թողում վերադառնալ նույնիսկ հայրական օջախ։ Այդ մասին եւ ավելի սարսափելի մանրամասներ դուք իմանաք փոքրիկ դաթարից հետո։ Հերումի գնացեք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխան լուծումներ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարային սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, որն ունի այլևս բարեգործական հիմնադրամ, ինչին ուղղված ձեր միջոցները կծառայեն այստեղ հայտնված ընտանիքների բարեկեցությանը։ Այս պահին տեսնում եք այն բոլոր հնարավոր միջոցները, որոնցով կարելի է գումար փոխանցել։ Մենք սպասում ենք ձեր օգնությանը։ Ջուլիա, այստեղ է նաև ձեր ծնողները, տիկին Անահիտը եւ պարոն Պետրոսը, եւս եկել են իրենց աղջկա կողքը լինելու։ Հրավիրենք տաղավար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ բավական ճանապարհ կտրելու համար եւ Երևան գալու համար։ Դուք փուճուրների հետ եք, որոնց մասին մենք առանձին խոսելու բան ունենք այսօր, զույգ երեխաներ, որոնք ունեն լուրջ առողջական խնդիրներ, բայց եթե կարելի է, պարոն Պետրոս, սկսենք այն հանգամանքից, որ դուք ընտանիքի հայր լինելով չէիք տեսնում Անուշավանին որպես ձեր դստեր ընտանիքի գլուխ, չէիք տեսնում որպես ամուսին, փեսա, եւ ինչպես մեզ ասացիք, առաջին անգամ նրան տեսնելով միանգամից ողու հոտ եք առել։ Ճիշտ է, մենք ստեղ վարձով էինք գնակվում Երևանում ու աղջիկս, որ բերեց ծանոթացնելու, սկզբից ասեց ուզում եմ սենց ծանոթացնեմ, ասի խնդրեմ աղջիկս, ինչ ա եղել։ Հետո բերեց, որ ծանոթացրեց, ես անմիջապես ողու հոտ զգացի ու ասի աղջիկս, չէ, ես ինձ դուր չեկավ, բեր բրախի։ Բերթող իրան, մի անի այդ բանը։ Չլսեց ու արդեն հետևանքները այսօր ես են։ Ես շատ եմ միջամտել իրանց ընտանեկան կյանքին, շատ։ Քանի անգամ եմ իրան փրկել,
կռիվների ցուցարարներից նույնիսկ դանակարարության պահը արդեն հասնելու սեղը, որ ես այդ դանակի մոմենտը ֆրգել եմ, չեմ թողել։ Եթե լանում էր այդ կռիվները այն պահով, որտեղ որ բնակվում էր, դրանց հետ միշտ կոնֆլիկտներ էր ունենում այդ տանտերերի հետ։ Ձեզ հետ էլ էր կոնֆլիկտի մեջ միշտ։ Տիկին Անահիտ, ձեզ հետ ինչպես էր որպես փեսա։ Նման բան է, պահեր եղել, լարված մոմենտներ եղել, այդ էլ է եղել, բայց ես էլ իմ աղջկան ու երեխեքին, ոնց ասեմ, զո, ասեմ ինչ, ասեմ, չգիտեմ, զիջել եմ այդ պահը, էլի որոշումը թողնելով իմ աղջկա վրա։ Հիմա անցյալը անցյալ է, այնուամենայնիվ որևէ բան չես կարող փոխել։ Ընդհանրապես մնում է, որ ապագայի համար շատ ավելի հարթ ու գուցե գունավոր լինեն ճանապարհի կողքի հնարավոր տարբերակները, որոնցով շարժվում է Ջուլիան, հա։ Տիկին Անահիտ, դուք ձեր դստեր հետ ինչ էիք խոսում այն ամենի մասին, ինչ նա էր նախաձեռնել, ինչ կապված էր Անուշավանի հետ, նրա փեսա լինելու եւ մնացածի վերաբերյալ։ Դե գիտեք ինչ կա, առաջինում ենք ամուսիներով սիրել ենք, նոր ենք ամուսնացել, արդեն 40 տարի է, մենք ոչ մի անգամ մեր երեխաներին չենք ստիպել, ազատ ընտրություն ենք տվել, մենք խորհուրդ ենք տվել, մնացել է, որ իրանք որոշումը կայացնեն, իմանալով, որ իմ ապագա փեսան աշխատանք չունի, անձնագիր չունի, տուն չունի, անձնագիր չունի, միայն արեստ ունի ու շատ նվիրված աշխատում է, սիրում է աշխատանքը, բայց գումար չի բերում տունում, միշտ հարբած վիճակում եմ, ես դեմ էի, բայց այսօրվա երիտասարդությունը մեծերին չի լսում, նա իր ընտրությունը կատարեց, մենք աշխատում ենք, մենք երեխա շատ ենք սիրում, փեսաներին չենք ընդունել որպես փեսա, մենք ընդունել ենք որպես մեր որդի, առավել եւս որ իմանալով, որ մեր փեսան մի քիչ դառնանկություն ա ունեցել, ասենք միգուցե սա իրան կփոխի ընտանիքը, երեխան կփոխի, մենք օրինակ ենք ծառայում, տեսնելը որ մենք շատ սիրով ամուսիններ ենք, մեր տանը լավ, որքան կարելի է սпасել, որ ինչ որ մեկը պիտի փոխի, մենք սпасելու ենք, անթադ խորհուրդ ենք տվել, հնարավորություններ ենք տվել ուղղվելու, բայց այդ խմիչք իրան չեր թողնում, առաջարկում ենք բուժվելու, ասում եմ, որ ուզենամ կանեմ, էլի չեմ ուզում։ Իհարկե, եւ ցանկության դեպքում նաեւ կարող էր հայտնվել այստեղ, որովհետեւ շաբաթներ շարունակ կիսաբաց լուսամուտների թիմը նրան հնարավոր ու անհնար բոլոր մեթոդներով փորձում էր հասցնել տաղավար, բայց փաստը մնում է փաստ, որ նա նույնիսկ այսօր այստեղ, ինչպես ինքն է բնորոշում տալիս, հա, հայտարակ լինելու ցանկություն չունի։ Այո, նա իսկի չի պատկերացնում, թե ինչ հարցեր կարող էին տալ, ինքը միայն ուրիշ նպատակներ ա, կարծում ես բաց լուսամուտները կլինի, բայց մենք շատ տատանվեցինք ստեղ գալու, որտեղ մտածել, որ փոքր քաղաքապետ չի, որ իմանան, մենք մեզ համար քաշված մեր տունը, տեղը, ընտանիքը, ու դրա համար ինքը հետևանքը չի պատկերացնում, ինքը ստեղ մենակ հայտարակվելու էր։ Ուսուրվադության ինչքան վանում ենք, որ տենալի չի ուզում ընդունի, որ սա ընտանիք ա, պարտականություն ա, սիրել կնոջը, երեխաների համար նվիրվել, այսօր մենք ծնողներս անում ենք ամեն ինչ երեխաների համար, մենք ապրում ենք երեխաների համար։ Ես նույնիսկ գիտեք ինչ չեմ պատկերացնում այն պատմություններից գերադրական աստիճանով, որն է ամենասարսափելին, որոնք դուք պարբերաբար, չգիտեմ, կարծես սառը ցնցուխ կիսաբաց լուսամուտների թիմի վրա էիք լցնում, հա, բայց ամենասարսափելին փուճուրների հետ կապված այդ պատմությունն է, եւ երբ պետությունը յուրաքանչյուր երեխայի համար գումար է տալիս ու հենց զույգերի ծնվելուց հետո ժոպեներ թե օրեր անց Անուշավանը գալիս է ասելու, որ երեխաները նաև իրենն են եւ այդ գումարից իրեն էլ է հաստում, ճիշտ է, պան Պետրոս, ձեզ հետ այդ պատմությունը եղել, եթե կարելի է։ Ճիշտ է, ես մի անգամ աղջիկը զանգեց, ասեց, պապ բարձացի վերև, լրությունը շատ լարված է, ասի ինչ է, ինչ պահով է, ասեց, այս պահով անմիջապես բարձացանք վերև, երեխեքին ես որ բերեցի, Ջուլետային որ բերեցի ստեղ ծննդատուն, ես ինքս բերեցի ու երեխ այստեղ ահագին մնաց, ինչ չեմ հիշում ինչքան, բայց ուրեմն ինքը մեր տանն էր ապրում, փոքրերի այն մեծերի հետ թույլ էի տվել, ասեցի իր ապապայի հետ երեխեքը մնան, վերջը մի շաբաթ մնաց ու բան արեց, ես վայ թե գնամ վերև, ու գնաց վերև, այն որտեղ որ վարձով էին ապրում, գնաց, հետո մի շաբաթ հետո այնտեղ ծանոթացել էր, մոտիկացել էր մի խանութ բանի հետ, որ նախկին միլիցիա, միլիցիոներ, մի խոսքով, ու այնտեղ մի շաբաթ ընթացքում արել էր 80,000 դրամի պարտք, մենակ, մի շաբաթում, միայն մենակ, ինքը մենակ, ու այդ մարդը սկսել էր մեզ խեղդել, որ այդ փողերը պտի տակ, ու դրանց հետո
Մեկել ես արդեն Մարդը ձեզ ինչ էր խեղդում, թող ով որ վերցրել էր։ Ես հետո որ բարձացա վերև, ասեցի ինչի ես եկի, ինչ ես ուզում, հիմա ինչ ես ուզում, ասեց բա ես եկել եմ այդ երեխեքը իմնեն այդ փողերը, որ պետք է ստանաք այդ փողերը, պետք է տակ լրիվ ինձ։ Ասում ես դե լավ, որ չես տալիս, բեր կիսենք։ Ի դեպ ասեմ, որ զույգերի համար ես ստացել եմ 1 միլիոն դրամ։ Ասեց դե այդ դեպքում բեր կիսենք, 500-ը ինձ, 500-ը քեզ։ Շուկայական հարաբերությունները իմո տպավորություն է թողնում, որ անկեղծ ասած Անուշավանը կարծես վճարովի դոնոր է եղել այն նյութի, ինչից ծնվում են երեխաները, սարսափելի է, նույնիսկ չեմ էլ ուզում բնորոշումներ տալ, առնվազն կուզեի տեսնել նրան այստեղ, ու ինձ թվում է յուրաքանչյուր հավաքվածը, հավաքվածներից և յուրաքանչյուրը կուզեր անպայման մի հատ նայեր այդ տղամարդու աչքերին։ Դրանից հետո մենք որ նման դոնորները եթե չլինեն ավելի լավ կլինի, քանի որ ես տեսնում եմ ֆիզիկական խնդիրներ ունեցող երեխաներ եւ հասկանալի է թե նա ինչ դոնոր է ու ինչ արդյունք կարող է լինել, բայց ես ուզում եմ դիմել ծնողներին, դուք որպես տարիքով մեծ, դուք որպես կին, մայր չեք կարող կանխարգելել երկրորդ, երրորդ եւ չորրորդ երեխաների ծնունդը, չէ՞ որ տեսնում եք այդ մարդուց ոչինչ չի ստացվի որպես ամուսին, որպես հայր, այդ դեպքում կանխարգելեք եւ վերջանար ամեն ինչը, ո՞վ է պատասխան տալու այս երեխաներին։ Մենք ասում ենք, միշտ էլ ասում ենք, որ այդ երկուսին առանց այդ էլ դժվար է պահել, բայց դե ճիշտն ասած էլի աշխատում ենք, որ ինքը աշխատն որ էլ ընտանիքը պաշտպանի, որ երեխաները անհայր չմեծանան, որ դիզները ծուր չլինի։ Հարցը դնեիք, բուժման խնդիրը բարձրացնեք, բուժվին նոր հետո կմիանաս։ Ես չգիտեմ ինչ բուժման մասին կարող է խոս գնալ, երբ որ այս երեխաների իրավիճակը, որ մենք տեսնում ենք, հա, առողջական լուրջ խնդիրներով, ընդամենը մի բանի հետևանք է տղամարդու բռնության, ուժի եւ ծեծի, կարելի է մանրամասնեք։ Ես իրան ցեղության ժամանակ, ձույքերի հղիության ժամանակ ունեցա առողջական խնդիրներ, ինչ որ վատ է, ես գում ցավեր ունեի, որոշեցի գա Երևանում ստուգման։ Այդ ժամանակ պարզվեց, որ ձույքեր են, ասացին, որ 2 ամսվա հղիության ժամանակ ունեմ ընկերքի շերտազատում, որի համար ես պետքա հիվանդանոցում բուժվեմ հղիությունը պաշտպանելու համար։ Ես բարգեցի, բուժվեցի 2 շաբաթ, ու ինձ ասել էին, որ ոչինչ չի կարելի, ոչ նյարդայնանալ, ոչ հոգս, ոչ մի բան, մի խոսքով։ Արդեն օրը նշանակված էր, որ ես պետքա դուրս գրվեի, զանգեցի ամուսնուս, ասացի գումար ուղարկի, որ այսքան պալատի գումար պետքա տանկը, որ դուրս գրվեմ, գամ, ասեց, հիմա մոտես չկա, սպասի, մինչև կլնի։ Տեսեր, ասեցի, բնականաբար սպասի։ Իսկ ինձ հասկանում էր, որ սպասելը եւս ավելացնում է։ Ես ասեցի, որ սպասելը եւս գումար է օրական, դրան գումարա ցղի Պերեդաչյան, որ մի խոսքով հերախոսով մենք վիճվեցինք միասին, նորից այդ կոնֆլիկտ առաջացավ ու նորից իմ մոտ արնահոսություն առաջացավ, որ մի շաբաթ էլ նրանք պահեցին բուժման համար։ Դրանից հետո գնացինք ու 3 ամսեկան հղիությունից հետո մինչև օգոստոս ամիսը մեծ տղայիս ծնունդը ինքը մեզ ոչ զանգել է, ոչ եկել է, ոչ դիրություն արել։ Ուղղակի օգոստոսի 3-ին մեծ տղայիս ծնունդը այդ ժամանակա եկել, մի թեթևակի սեղան ասարկել երեխի ծնունդը նշել ու նորից գնացել մինչև իմ ծնունդաբերության օրը նոյեմբերի 16-ին, որ ժամանակից շուտ ծնվեցին իրանք։ Մեր մոտ Ալավերդի ասացին, կամ պետքա ծնողի կյանքը փրկեն, կամ երեխաների։ Մենք էլ եկանք Երևան ու հա՛մ իմ կյանքը փրկեցին, հա՛մ երեխաների։ 2 ամիս պահեցին իրանք մեր երեխաներին, իրանց մոտ, մինչև որ նորմալանա քաշը, մինչև վտանգը անցնի։ Դրանից հետո գնաց երեխաներին, ճիշտ է, պամպերս եւ արհեստական էին իրանք սնվում։ Այդ ընթացքում մի քանի անգամ տարել է հիվանդանոց, բայց մենակ այդքանը և ծննդաբերության ծախսա և մնացած բաները պապասը արել։ Դրանից հետո երեխեքը, որ ծնվեցին, ես անմիջապես իրանց գումարը չեմ ստացել, մեծ դժվարություններով մեր մոտ տվեցին, կոնֆլիկտներ առաջացավ սոցաշխատողների հետ, հենց ստացանք այդ ամսվա 25-ին պետք է ստանա, ինքը ամսի 20-ին եկավ մեր տուն, եկավ ու ասեց, որ էլ չի աշխատում, պետք է մնա, ես էլ ճիշտ է, իրանք արհեստական էին սնվում, բայց աշխատում էի ինձ նորմալ պահել, ոյ գոնե մի քիչ էլ կրծքի կաթ տա իրանց, էլի չի ուզում նյարդայնանալ, արդեն որ տեսա
պետքա հասնի վեճի ու փոքրերը ներկա լինեն, որ պապայիս կանչեցու արդեն այդքան բանը, այսինքն ինքը դեր եկել էր գումար պահանջելու համար, տեսա, որ հանգիստ մթնոլորտով չի կարում ինձ այդ լեզու գտնի, արդեն այդ ձևով կռվի միջոցով էր ուզում։ Իսկ հորաքույրը, Անուշավանի քույրը, դուք պատմում էիք, որ ընթացքում ժամանակ առ ժամանակ ձեզ միջամտում էր, փորձում էր ինչ-որ բաներ ուղղել, հովանավոր լինել, ֆինանսապես աջակից դառնալ, բայց կարծես թե դա էլ իր հատման կետն ունեցավ, պատճառը ո՞րն էր։ Դրանից հետո, երբ որ իմ կիսուրս մահացավ, այդ թաղման ժամանակ ինքը երթում տվեց իր մեծ եղբորը, որը եկել էր Հունաստանից, որը էլ չի խմելու։ Իր եղբայրն էլ խոստացավ, որ որ պահին ինքը կհրաժարվի խմիչքից ու ընտանիքին նորմալ կպահի, մեզ կապահովի բնակարանով, քանի որ ինքը ուներ այդ հնարավորությունը, Հունաստանում էր ապրում։ Բայց պատկերացրեք, որ իր մոր դիակի վրա ինքը երթում կերավ, 16 հարկից իջավ առաջի հարկ ու նորից խմած բարձրացավ վերև։ Գիտեք, ինչի մասին է խոսքը, եթե կախվածություն կա ալկոհոլային։ Բայց դեն լինում է առաջին, երկրորդ, երրորդ կարգի կախվածություն, եւ յուրաքանչյուր կախվածության ստադիա ունենում է համապատասխան բուժական մոտեցումներ։ Ինչ երթումների կամ ինչ որ ձևական։ Հասկանում եմ, բայց դա դուք ինչ որ պաշտպանական մեխանիզմներ եք Ջուլիետա ջան ընտրել, որ անընդհատ դուք ձեզ ասում եք ու ասում եք ծայրահեղ բաներ։ Ես ինքս էլ երիտասարդ եմ, չեմ կարողան պատկերացնել, բայց հետևից ինչ որ պաշտպանական մեխանիզմներով ես խորդ կտամ դիմեք այնպիսի կազմակերպություններ, որոնք հենց կանանց իրավունքներով են զբաղվում, այսինքն կազմակերպություններ, որոնք հենց զբաղվում են բռնության ենթարկված կանանց եւ զավակների հետ, զուգահեռ երբեք զավակներին չեն առանձնացնում կնոջից, իրենք ունեն հատուկ հոգեբաններ, բռնության ենթարկված ընտանիքների հետ աշխատող, եւ միգուցե ձեր ներհայեցողությունը ձեր անձիգնահատումը որոշ չափով կփոխի։ Ճիշտ արդեն ունեք 4 երեխա եւ նման դեպքերում կոնկրետ մեր կազմակերպությունը որթեգրված են սկզբունք որանով, որ չի կարելի դատապարտել արդեն ծնած երեխաների համար, բայց միգուցե հետագա քայլերը ձեր կարողանաք ավելի օբյեկտիվ կազմակերպել։ Եւ երկրորդ հարցը ես կուզենայի իրազեկվել, երեխաները մանկուց հաշման դամ ճանաչված են եւ ստանում են արդյոք համապատասխան նպաստ։ Այդ հարցը եւ դրան զուգահեռ բոլոր այն հարցերը, որոնք կապված են առողջության հետ երեխաների, մենք կքննարկենք փոքրիկ դադարից հետո։ Իդեպ ընդամենը մի քանի րոպեից մենք կիմանանք նաեւ թե ինչ է մտածում վերջապես այս երեխաների հայրը սեփական արարքների մասին։ Հերու չգնաք, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Եվ մինչ մնացած հարցերին առադառնալ, ես առաջարկում եմ գոնե հեռախոսի միջոցով փորձել որոշակի հարցերի պատասխաններ կորզել պարոն Անուշավանից, եթե նա իհարկե կբարեհաճի պատասխանել կիսաբաց լուսամուտների գոնե հեռախոսազանգին։ Փորձենք զանգել նրան։ Ալո, Անուշավան։ Հա։ Բարև ձեզ։ Բարև։ Ես Հրաչ Մուրադյանն եմ, ձեզ անհանգստացնում են կիսաբաց լուսամուտներ հեռուստացրագրին, դուք այս պահին եթերում եք, այստեղ է ձեր կինը, ձեր երեխաները եւ կնոջ ընտանիքը։ Կարող եք մի քանի հարցի պատասխան ստանալ ձեզանից։ Տվեք, խնդրեմ։ Ահա, նախ եւ առաջ կուզեմ հասկանալ, ինչու չեք ներկայացել այսօր նկարահանմանը։ Առաջինն է առողջական ասիներում։ Ահա։ Երկրորդն էլ ցանկություն չկար հեռուստացույցով նկարահանվել։ Շատ լավ, ստացանք պատասխանը։ Իսկ կասեք, դուք ինչ եք մտածում նույն ձեր առողջական հարցը բարձրացնելով ձեր երեխաների առողջական վիճակի մասին։ Ես որոշել եմ Ռուսաստանում աշխատել, այնտեղ ծանոթանալ մասնագետների հետ, կանչել այնտեղ, այնտեղ բուժվել։ Իսկ որքանով է համապատասխանում իրողության այն հանգամանքը, որ ասում են դուք ալկոհոլի հետ բավականին մեծ սեր ունեք։ Մեծը շատ մեծ չէ, բայց 1-1 օգտագործում եմ։ Ինչքան 1-1? Հիմա որ ճաշում եմ, ոչ էլ ես դրա հոսքինը սեղ եմ տալիս իմ կյանքը։ Ինչի՞ է ձեր կինը փաստում, որ ալկոհոլն է ձեր ամբողջ ընտանեկան խնդիրների գլխավոր մեխը։ Չի ասի ես։ Լավ, երբ եք վերջին անգամ ալկոհոլ օգտագործել, կարող եմ իմանալ։ Իրեն գարաժում եմ խմել ստեղ։ Երբ? Ես մի շաբաթ առաջ։ Դրանից հետո ոչ մի ավելի թունդ ալկոհոլային խմիչք չեք օգտագործել։ Ոչ։ Ահա։
Իսկ ինչ կասեք այն մեղադրանքների կամ, չգիտեմ, պատմությունների վերաբերյալ, որ դուք հարբած գալիս եք, անհանգստացնում եք ձեր կնոջը, ծեծում եք երեխաներին, ջարդում եք շուրջը, ինչ պատահի։ Այդպիսի բան չկա։ Դուք չեք պահանջել նաև ներեղություն զույգ երեխաների համար պետության կողմից, որպես ընտանիքին տրվող 1 միլիոն դրամի ճիշտ կեսը, որ ձերն է, չի եղել նման պատմություն։ Ոչ, ես ասել եմ, որ խոսքի պարտք ունենք, որը որ իրանել եմ օգնել, բոլորին օգնել եմ այդ փողից, այդ պարտքը տվեցրել։ 70,000 Եվ եթե ամեն ինչ այդքան իդեալական է ու ամեն ինչ լավ, ինչու է այսօր ձեր կինը, նրա հայրը, մայրը եւ ձեր երեխաները ինչի են եկել հեռուստացրագրին մասնակցելու։ Ինձ ասել, որ երեխաների բուժման համար։ Եվ երեխաների բուժման հարցը ձեզ այդքան էլ չէ հետաքրքրում, ձեր առողջականն ավելի կարևոր է, որոշեցիք տանը մնալ։ Չի, բայց երևի տենց են ներկայացնում։ Իսկ եթե կարելի է պատասխանեք ինձ եւս մեկ հարցի, չեք մտածել երբևէ ինչու են երեխաների մոտ, ինչու է երեխաների մոտ առողջական խնդիր, ինչից է դա, ով է մեղավոր։ Ժամանակից շուտ են ծնվել։ Ժամանակն է մեղավոր։ Ժամանակից շուտ են ծնվել։ Մեկ էլ, որ երեխաներին ամիսուկես ես հիվանդանոցում պահել եմ, կերով, ամեն ինչով, իրանք էլ են ընդեղ պարտք արել, այդ պարտքը ես տվել եմ։ Իսկ կա որոշակի հարց այս ամբողջ խուճապի մեջ։ Իսկ բժիշկը ասաց 6 ամիս կլվոր, պետք է տվեցվի հիպրեկերը, բայց իրանք բերել են, տվել են կովիդ կաց։ Եթե մնացածը մեկ-մեկ էլ իրանց հարց տվեք, ցեղեն երեխեքից վիճակին։ Անուշավան, բոլորը մեղավոր են, իսկ կա հարց, որտեղ դուք ձեր մեղավորությունն եք տեսնում։ Իմ մեղավորությունը ներառում է, որ երևի ճակատագիրն է ասենք։ Բա ստրեսները կնոջտա։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ պարոն Անուշավան այնուամենայնիվ պատասխանների համար, որոնցից մենք ընդամենը մի բան հասկացանք. Այս ընտանիքում մեղավոր է ժամանակը եւ Անուշավանի ճակատագիրը։ Սա էլ Անուշավանը, ինչպես ասում են, եւ Անուշավանի բացատրությունները, շնորհակալություն։ Դուք ձեր ամուսնուն իմանալով ինչ գնահատական կտաք, այժմ ալկոհոլի ազդեցության տակ էր, թե այսօր բնական վիճակում էր։ Չէ, այսօր նորմալ։ Հա, այս նորմալն էր։ Դուք ընդհանրապես ոքեական կապ հիմա զգում եք ձեր ամուսնու նկատմամբ, սիրում եք նրան։ Չէ, ես շարունակելու եք էլ երեխաներ ունենալ։ Չէ, ես ուղղակի ուզում եմ, ես դիմել եմ Ալավերդում ոստիկանության եւ իրավապահ մարմիններին, որպեսզի իրան ընդհանրապես զրկեն հայրական իրավունքից, որովհետեւ իրա պատճառը հանդիսանում են երեխաները, երեխաների տեսակցությունը գալիս է, բայց վերջում մեզ ա վնաս տալիս ու գնում, որովհետև ինձ թվում ա ես ունեմ իրավունք, ուղղակի ինձանից գումար ուզեցին այդ գործին ընթացք տալու համար 200,000 դրամ, որ ընթացք տան դատի միջոցով իրան զրկեն հայրական իրավունքից։ Ո՞վ է գումար ուզողը եղել ձեզանից։ Ես ուղղակի խորհրդակցել եմ փաստաբանների հետ, կոնկրետ անուններ չեմ կարա ասեմ, որտեվ փաստաբանի ծախս է դա ընդհանրապես։ Նա ծախսն է դա։ Ասացիք, որ սա ինձ մոտ համեն այդպես կաշարքի հոտ թողեց։ Չէ, չէ, դատարանի ծախսն է։ Ուզենամ մի ուղում անել, Ջուլիետա, ներողություն, եթե խոսքը տավարտել ես, նախ ծնողական իրավունքներից ոստիկանությունը կամ մնացած իրավապահ մարմինները չեն զրկում, այստեղ օրենքը տալիս է, որ դատարանն է ծնողական իրավունքներից զրկում կամ նորից վերականգնում ծնողական իրավունքները, եւ այն բոլոր բաների մասին, որոնք դու նշեցիր, հա, եթերում, իրա վերաբերմունքը, երեխաների նկատմամբ տարբերությունը, որևէ ֆինանսական միջոցներ չտրամադրելը, ենթադրում են, որ կարող են ծնողական իրավունքների զրկել առավել եւս այն, որ ինքը այսօր ունի խմիչքից կախվածություն, գուցեև ունի նաեւ որոշակի խանգարումներ եւ այլն, ես չգիտեմ, դա դեռ փորձակնության միջոցով կպարզվի, ամեն պարագայում դու ունես այդ իրավունքը եւ հնարավորությունը դիմելու ծնողական իրավունքների զրկելու, բայց նշեմ նաեւ, որ զրկելը դեռևս չի ազատում նրան ալիմենտ վճարելու պարտականությունից, առավել եւս երեխաները ունեն առողջական խնդիրներ, առողջական խնդիրներով երեխաների համար հատուկ որոշ առողջ բժշկական ծախսերի համար այլ ալիմենտ է նախատեսվում։
Իսկ եթե չունենք զգացավորվածություն ու հայրությունը ճանաչված է, չէ, նշենք դրա, չէ, ուրեմն այս դեպքում դու կարող ես դիմել անձնագիր չունի, նշեց որ անձնագիր չունի ամուսինը, կարող ես դիմել դատարան, կարող ես դիմել դատարան, ճանաչել հայրությունը, այստեղ դու երկու տարբերակ ունես, նշեցիր ուզում ես ծնողական իրավունքներից զրկել, բայց ինչ իրավունք դեռևս որը ոչ մի տեղ ամրագրված չի, բայց ես քեզ խորհուրդ կտամ ավելի լավ տարբերակ եւ ավելի շահավետ, այն առումով որ գոնե ֆինանսական միջոցներ ինչ որ կերպ դու կունենաս։ Չգիտեմ, ինչ որ կերպ պիտի պարտադրել այդ մարդուն, որ զգա, որ այդ 4 երեխաները իրենն են։ Ուղղակի օթից այդ երեխաները չեղան։ Այո, դատարանով պարտադրել, որպեսզի ընդունի հայրությունը, որից անմիջապես հետո դիմել եւ ալիմենտ ստանալ քո 4 անչափահաս երեխաների համար։ Ինչպես նաև նրանց զրկեն հայրությունից, ճանաչի հայրությունը զրկեն հայրությունից, այո, զրկեն հայրությունից, ճանաչի հայրությունը, լավ կլինի մեր մնացած բոլոր երիտասարդների, որոնք կարող են նմանատիպ ձախորդ համուսնություններ ունենալ, թող նրանք լսեն եւ իմանան, որ ամեն ինչ կարելի է կանխել հենց սկզբից, ինչը որ դու կարող ես անել առաջի երեխայից հետո եւ նման զոհեր չստեղծեի, այո, շատ ներողություն։ Հիմա ամուսինըդ ի՞նչ է անում ձեր տունը, որ դուք իրար հետ գործ ունեք, չես սիրում իրան, վիճում եք, իսկ հիմա ինչի՞ է, դուք կստեղ եք, բայց ձեր ամուսինը ձեր տունը։ Եթե չլսեցիք, Տիկին Սիլվա, եկել է սրսկվելու։ Ջերմություն ունի։ Սրսկվեց փոսավ, չէ՞։ Հետո ի՞նչ է լավ։ Պետք է ինքը թույլ չի տա, չէ՞։ Ես իրան առաջարկեցի, որ հիմա մենք տաքսիով ենք գալիս Երևան, ինքը մեր հետ գա, որովհետև գումար չուներ, որպես ինքը գար քաղաք հասներ։ Ինքը Ալավերդիում է հիմա ձեր տանը։ Հա։ Ինքը գումար չուներ, որ գար, ինքը ստե աշխատում է, պետք է ինչ-որ աշխատավարձ ստանա։ Իսկ առանց անձնագրի ինքը որտեղ է աշխատում, ինչ մասնագետ է։ Շինարարության վրա է հիմա բանվորությունը։ Այդ պարզապես դու քո հետ նաև քո ամբողջ ընտանիքն ես գցել այդ խնդրի մեջ եւ ծնողներդ էլ երևի թե պոլիեթիլենային առողջություն չունեն, իրենք հոգատար են շատ եւ երեք ավել թանկ պետք է իրանց երեխենա տեր են կամ ի՞նչ անեն։ Ես առաջարկում եմ ներողություն։ Ինչո՞ւ չունեք երեխաներից պաշտպանվելու մասին։ Ինչի՞ էք երեխաները իրար հետևից բերել եւ զոհ եք դարձրել։ Մենք իհարկե կարող ենք բազմաթիվ մեղադրանքներ հնչեցնել, բայց եթե փաստը արդեն գրանցված է, այնուամենայնիվ ինչպես էլ ասենք, երեխաները լույս աշխարհ են եկել եւ փառք Աստծո որ կան։ Ես առաջարկում եմ եւս երկու փուճուրի հրավիրենք տաղավար, որոնք եկել են այստեղ ձեր ուշադրության ներկայանալու համար։ Վաչեն ու Գորն են գալիս։ Ողջույն փուճուրներ, ձեզ հետ խոսելու բան ունեմ, եթե կարելի է դու էլ իմ կողք կարի, հա, նստենք, մայրիկին կխնդրենք մի քիչ այս կողմ նստել։ Արի, ձեզ նույն կերպ են հակցրել, չեմ հասկանում ով է ձեզ այնց Վաչեն, ով Գորը։ Դու։ Հա։ Դու ով ես։ Ես Գորն եմ։ Դու Գորն ես, դու էլ Վաչեն ես բնականաբար։ Լավ, երբ եք վերջին անգամ պապային տեսել։ Այսօր չես տեսել պապային։ Այսօր։ Այսօր ես տեսել։ Լավ, ի՞նչ տեսակ են քո հարաբերությունները պապայի հետ, չգիտեմ, գահական խաղեր, որոնք խաղում եք կամ ընդհանրապես չեք խաղում։ Խաղում ենք։ Ինչ եք խաղում։ Շախմատ։ Շախմատ է քո հետ սիրում պապան խաղալ։ Քո հետ Վաչե։ Ոչ մի բան։ Ոչ մի բան չի խաղում։ Ձեզ օրինակ ինչով է պապան զբաղեցնում, չգիտեմ, ինչ որ հետաքրքիր բաներ ասում, անում։ Ոչ մի բանով։ Ոչ մի բանով։ Այո։ Այ որ պապային կարոտում ես, որ առաջինը գալիս է, երկար ժամանակ երբ չես տեսել, հայրիկին ի՞նչ ես ասում։ Ասում եմ, ոնց ես, լավ ես, ինքն ասում է, հա։ Հետ դու ես ասում, թե ինքն է քեզ հարցնում։ Ես եմ ասում։ Իսկ չես մտածել, որ պապան պիտի հարցնի քեզ։ Ոնց ես, լավ ես։ Չի հարցնում քեզ։ Իսկ ինքը չի հարցնում, բա դու ինչպես ես, ես լավ եմ։ Հարցնում է։ Հարցնում է, բա ինչ պատասխան ես տալիս։ Ասում եմ, լավ, քեզ կարոտել էի։ Պապային ինչ ունես ասելու։ Ունես պապային ինչ-որ բան ասելու։ Հայրիկդ համոզված եմ Ալավերդիում նայում եմ ես։ Դու էլ չունես հայրիկի ոչ մի բան ասելու։ Ոչ։ Ոչ։ Լավ։ Ինչ երազանքներ ունեք, կասեք ինձ ինչ եք մեծանալու, ինչ եք դառնալու, երբ մեծանաք, ով մասնագիտությամբ։ Ես որ մեծանամ, դառնալու եմ նկարիչ։ Նկարիչ։ Այո։ Ահա, սպասում ենք, դու։ Ես վարպետ։ Ինչի վարպետ։ Նավի։ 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 Նավի վարպետ։ Հայաստանը ծով ունի։ Նավի վարպետ։ Հայաստանը ծով ունի։ Ալավերդից երևում է։
Այո։ Լավ, ես անպայման խոսք եմ տալիս, կգամ Ալավերդի տեսնելու Հայաստանի ծովերը եւ եթե կարելի է սկսենք արդեն իմի բերել մեր զրույցը, Մարիամ։ Ես պարզապես խորհուրդ կտայի, նախ դուք ինքներդ ձեզ համար որոշեք, ինչ եք ուզում։ Հա, ձեր անձնային ո՞րն է ձեր ցանկությունները։ Եվ եթե դա դժվարանում եք դուք անել, ավելի լավ է դիմեք մասնագետի հոգեբանի, հասկանաք ընդհանրապես ինչ եք ուզում ձեր կյանքից, ձեր ամուսնուց, եւ հետո կարողանաք շարունակել ձեր կյանքը, ձեր ճակատագիրը, որովհետեւ երեխաները ուղղակի հրաշալի երեխաներ են, մեղք են, որ իրենք ինչ որ իրենց ճակատագիրը չստացվի այնպես, ինչպես բոլոր երեխաների մոտ է։ Քանի որ եթե այսպես շարունակվի, գուցե գամի ժամանակ Աստված մի արածե, որ այս երեխաները հենց հոգեբանի կարիք ունենան, այնպես որ դուք հիմա հասկացեք դուք ո՞նց եք ուզում ու կտրուկ ամեն ինչը դրեք։ Եթե որոշել եք, որ պետք է ապրեք իր հետ, ուրեմն դրեք այստեղ բուժման հարցը, շատ լուրջ դրեք, մի թողեք, թողեք թող իր քույրիկը սրսկի, թողեք թող վարձեն մի բուժ քույր։ Ինչ եք դուք ընդունել ախր։ Հիմա դրանից արդեն ինքը ուրիշ ձև կտրամադրվի, դրա համար նորից կգա կանհանգստացնի, իսկ գուցե մի օր էլ դանակ ոսկորին հասնի ու ձեր կյանքին վտանգ սպառնի։ Մեղք չեն ձեր ծնողները ու ձեր երեխաները։ Ես ավելի ռեալ եմ հենց հիմա համարում, որ երեխաների բուժման հարցով մեզանից ամեն մեկը շատ ավելի ռեալ կկարողանա զբաղվել եւ գուցե եւ արդյունավետ տարբեր դռներ թակելով, քան եթե մենք սпасենք ծնողներից մեկի, իսկ այս դեպքում հոր արձագանքին եւ կոնկրետ քայլերին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այստեղ գալու։ Հիշեցնում եմ, Կիսաբաց լուսամուտները գործում է ձեզ համար։ Մեր հիմնադրամին կարող եք փոխանցել միջոցներ, որոնք կօգնեն օրինակ նաև այս ընտանիքին դուրս գալու վատ կացությունից։ Երեխաներին կծարեն բուժման համար եւ բոլոր նրանց, ովքեր այդ կարիքն ունեն։ Շնորհակալություն ուշադրության համար, կարող եք երշանիկ եղեք, ցտեսեցեք։